Կամ ասենք ինքը քերականական վարժություններ է առաջարկում։ Երբ որ նույն սխալը ինքը արել էր եւ գրառումներով լրագրողները ցույց տվեցին։ Ուխտ բառը կազմված ընդամենը 3 տառից։ Եվ այդ 3 տառի մեջ ինքը ուխտերի երթը հենց տենց էր նկարագրել, որին որ ինքը մասնակցում էր։ Հետո նոր շտկեց։ Հիմա այդ վարժությունը կատարած մարդը քերականական վարժությունը առաջարկում ընդդիմախոսներին, որ տենա նրանք ուժեղ են, դե թույլ։ Ես այսօր գրառում էի արել, ասենք եթե այդ վարժությունը ինքը առաջադրի ոչ թե ընդդիմախոսներին, այլ ՔՊ վարչության նիստում ՔՊ-ականներին, ասենք օրինակ, ինչ կգրի Խաչատուր Սուքիասյանը։ Կամ անուն ազգանունով լավ չեմ հիշում, նենց ոնց որ հայտնի է տենց Տիլի Գագոն։ Հա։ Կամ են Կարեն Սարուխանյանը։ Գուրգենը։ Գուրգեն պետք է ասեք, իրան որ Գուրգեն չեն գրել, իրան որ Գագոյա թե Գուրգեն ինքն էլ է։ Դա համար ասում են Տիլի Գագո, դրանով ավելի բոլորը կամ ընդ մեկը կար սեպտեմբերը։ Սմայլիկը։ Օրինակ հետաքրքիր է նա ինչ գրառումներ կկատարի կամ Արխամար է խել։ Արխամար խել։ Իմիջիայլոց մի հատ աղջիկ կար Հռիփսիմե Հունանյան, որ հենց արհամարել բառը երկու տառասխալով գրառում ունի։ Բայց ինքը իմ հաղորդմանը ասաց, էդի քոփի էի արել, էդի ես չէի։ Ես քոփի էի արել։ Քոփի անելուց ինքը օրիգինալը պահում է։ Օրիգինալը հեղինակային իրավունքն էր պահել։ Ստեղ էլ չէ՞ք, կարծեմ ձեզ մոտ էր, չէ՞, որ ասում էր բանը, իր կենսագրությունը շատ կարճ է, բայց լցված է սիրով։ Այո, չէ, դա ազգային ժողովի ամբիոնից է ասել, բայց այստեղ երկրորդ էլ, այո։ Որ նայում ես, սեր կա իր կենսագրության հետևում։ Նայում ես իրան, ասում ես հնարավոր է։ Հա։ Կլինի։